Մոսկվան Հայաստանին 200 միլիոն դոլար վարկ է տրամադրել, որով Հայաստանը Ռուսաստանից սպառազինություն կգնի արտոնյալ պայմաններով։ Համաձայնագիրը ավելի վաղ էր կնքվել, ուժի մեջ մտավ օրեր առաջ։ Դա այդ քաղաքական գործոնն է եւ քաղաքական քայլ է, որը պիտի հասկանանք ոչ թե միայն զուտ-ռազմական ոլորտում, բայց նաեւ քաղաքական ոլորտում եւ տարածաշրջանային ոլորտում։ Թվում է ռազմական բնույթի հարցերում այդքան տեղեկատվությունն էլ բավական էր։ Ի վերջո խոսքը մի ոլորտի է վերաբերում, որտեղ թեմաների մեծ մասը այդպես էլ գաղտնի են մնում կամ հանրության սեփականություն են դառնում պոստֆակտում։ Այս անգամ մոտեցումն այլ էր։ Ռուսական կողմը թեմային հնչեղություն տվեց, Դաշնության իրավական տեղեկատուի կայքն էլ հրապարակեց Հայաստանին տրվելիք սպառազինության ցանկը։ Դա մի ժեստ է, որ աշխատում է ոչ թե ռազմական ասպարեզում, բայց քաղաքական, դիվանագիտական և միջազգային ասպարեզում։ Դա պիտի ցույց տալ միջազգային ակտորներին, որ Ռուսաստանը այսքան զենք տրամադրում է Հայաստանի և այս զենքը կլինի Հայաստանում։ Քաղաքագետը զուրջ է ընդգծում կլինի Հայաստանում, ոչ հեռու անցյալում և հենց մեր օրերում շատ դեպքեր կան, երբ ամենաբարձր մակարդակով կնքված զենքի մատակարարման մասին պայմանագրերը մնացել են թղթի վրա։ Ռուսաստանը ունի պայմանագիր Սիրիայի հետ, այս 400-300 պատվերելու համար չկատարեց, Իրանի հետ ունի պայմանագիր, ռազմական գիտեք, որը կազմեց սառացված էր, հիմա նորից փորձում են վերականգնել։ Դե մենք պիտի խոսանք ոչ թե պայմանագրի մասին, բայց պայմանագրի իրականացման մասին։ Հայաստանին մատակարարվելիք զենքի դեպքում իրավիճակն այլ է, պայմանավորվածությունները պահպանվում են։ Դեռ ավելին, սպառազինության նոր խմբականակը հայկական կողմին հնարավորություն է տալիս ոչ միայն ավելի ակտիվ պաշտպանություն կազմակերպել, այլև անհրաժեշտության դեպքում կանխարգել ինչ գործողությունների գնալ։ Ինչու Ռուսաստանը գնաց նման քայլի, դա հասկանալի է ինձ թվում, որտեղ փոխվեց վիճակը մեր տարածաշրջանում, մեր ժողովուրդ արևելքում, և Ռուսաստանը տեսավ, ունեցավ Թուրքիան որպես անմիջական թշնամի այսօր, այդպես է վիճակը, և դրանից ելնելով Ռուսաստանը գնում է ինչ-որ քայլերի։ Ոչ թե ինչ-որ, այլ բավական որոշակի քայլերի է գնում Երևանը։ Պաշտպանության փոխնախարար Դավիթ Տոնոյանը օրեր առաջ Եվրոպայում հայտարարեց, թե Հայաստանը հայ-ադրբեջանական հարաբերություններում պաշտպանությունից ստիպված է զսպման քաղաքականության անցնել։ Ես կարող եմ միայն ողջունել նման հայտարարությունը, ուղղակի նման հայտարարությունը պիտի արածնենք ոչ թե 3 այս շաբաթ, մի 10 տարի առաջ։ Սա կարծես Մինսկի խմբի համանախագահ երկրներում այս թեմայի շուրջ առկա տրամադրությունների տրամաբանական շարունակությունը լինի։ Վաշինգտոնը պնդում է, որ ստեղծվեն հրադադարի ռեժիմի խախտումները հետաքննելու մեխանիզմներ։ Մոսկվան բացի բաց հայտարարում է Հայաստանին արտոնյալ պայմաններով զենք մատակարարելու մասին, իսկ Երևանն էլ հայտարարում է, որ ակտիվացնելու է իր գործողությունները։ Փաստը, որ Մինսկի խմբի համանախագահները այդ հայտարարությանը չարարկեցին, այն տպավորությունն է ամրապնդում, որ նրանք հակամարտության գոտում իրավիճակը կայունացնելու հարցում ընդունում են Երևանի գերակշռությունը Ադրբեջանի նկատմամբ։ Հրաչի Արզումանյանը համաձայն է, այս պահին դա այդպես է, սակայն մենք պետք է պատրաստ լինենք նախաձեռնողականությունը պահպանել նաև այն դեպքում, երբ դա մեղմ ասած խոշոր խաղացողների սրտով չի լինի։ Մեզ չպիտի հետ կարգել ինչ է մտածում Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը կամ Թուրքիա։ Լավ են վերաբերվում, վատ են վերաբերվում, կարտ-բլանշ են տալիս, կարտ-բլանշ չեն տալիս։ Դու պիտի պատրաստ լինես, պապահովես քո ժողովրդի անվտանգությունը, ոչ թե ելնելով նրանից, ինչ են մտածում ուրիշները, բայց ելնելով նրանից, որ դու ապահովում ես քո երեխեքի կյանքը, քո հասարակության, քո պետության անվտանգությունը։ Քո ռազմավարությունը, քաղաքականությունը, դիվանագիտությունը պիտի լինեն անկախ, բավականին չափին անկախ աշտակին աշխարհի կարծիքից։ Դա պիտի լինի քո սեփականը, դու պիտի պատրաստ լինես զարգացնես քո սեփականը և ունես քո վրա, քո ուժերի, քո ժողովրդի, քո դիվանագիտության վրա։ Նորել Հովսեփյան, Մերժան Մարտիրոսյան, օր։